Քննարկում ենք օրակարգի վերջին հարցը՝ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի որոշումը մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում օրենքների կատարման ընթացքի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու մասին։ Բոլորդ ծանոթ եք որոշման նախագծի բովանդակությանը։ Հանձնաժողովի գործունեության ոլորտներին առնչվող օրենքների կատարման ընթացքի նկատմամբ խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու, օրենքների կատարման ընթացքի վերաբերյալ անհրաժեշտ տեղեկատվության ստացման և վերլուծության նպատակով 2025 թվականի ընթացքում հանձնաժողովի նախագահի պարտականությունները կատարողի կողմից նախատեսվող օրերին իրականացնել այցելություններ քրեակատարողական հիմնարկներ, մանկատներ, աջակցության և խնամքի կենտրոններ, զորամասեր։ Եթե կան հարցեր, ապա խնդրեմ։ Չկան հարցեր։ Քվեարկում ենք ներկայացված որոշման նախագիծը, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չունենք, որոշումը ընդունված է։